Արևցեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի այցը մարդագերդ և Քարվաճար, Ստեփանագերդ վերաթարցերը եւս 475 փախստական։ Նախագահ Սարգսյանի եւ Աբու Դաբիի թակաժառանգը քննարկեն համագործակցության սերդացման հարցեր։ Ռուս խաղաղապահներու դեղափոխող 20 ինքնաթիռ վայրեջ կդարձե Երևան։ Արցախը Հայաստան է, հայերը Նյու Յորքի մեջ Թուրքիոյ Բադոսարանի թիմացույց կդարձեն։ Սեփաստյոջի բացահայտված հազարամյա քարանցավները 1945 թվականի նոյեմբերի 16-ին հիմնադրվեցավ ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Մագի գրթության քեդության և մշակույթի գազմագերբությունը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը այցելել է հյուսիսային մարդական թիրքեր, Քարվաճար, Մարդագերդ։ Հանդիպել է ռուս խաղաղապահներուն և զրուցել է անոնց հետ։ Հայ զինվորները նախագահի հետ զրույցի ժամանակ վստահ ցուցած են, որ չեն լքեր մարդական թիրքերը և պատրաստ են գադարել իրենց մարդականությունները մինչև վերջ, պաշտպանելով հայրենի սահմանները։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը համոզված է, որ զինվորները լիակատար կվերահսկեն իրենց վստահված սահմանակիցը և քաջ կգիտակցին իրենց վստահված պատասխանատվությունը։ Ռուս խաղաղապահներու ուղեկցությամբ Ստեփանագերդ վերաթարցերը եւս 475 փախստական գահիտներ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ 19 փոխադրական միջոցով գազմաված Շարասյունը Ստեփանագերդ վերաթարցեր է 475 մարդ։ Շարասյունը ընդացել է Երևանը Ստեփանագերդ երթուղիով ռուս խաղաղապահ զորագազմի եւ ռազմական ոստիկանության բարեկներ ուղեկցությամբ եւ ժամանել է Ստեփանագերդի գլխավոր հրաբարակ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը նոյեմբերի 15-ին Գարջադև աշխատանքային այց կդարձե Արաբական Միացյալ Էմիրություններ։ Ինչպես կդեղեկացնեն Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ գաբերու վարչութենեն, Աբու Դաբիի մեջ նախագահ Սարգսյանը հանդիպում ունեցել է Աբու Դաբիի թակաժառանգ Արաբական Միացյալ Էմիրություններու զինված ուժերու գլխավոր հրամանատարի դեղագալ Շեխ Մուհամմեդ բին Զեյդ ալ Նահյանի հետ։ Հանդիպանը մասնակցել է նաև Արաբական Միացյալ Էմիրություններու նախագահի ասկայնա վտանգության հարցերով խորհրդական Դանհուն բին Զեյդ ալ Նահյանը։ Շեխ Մուհամմեդ բին Զեյդ ալ Նահյանը Արաբական Միացյալ Էմիրություններու աջակցությունը հայտնել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հաստատված զինաթաթարին, հույս հայտնելով, որ այն կնպաստե դարաձաշրջանի անվտանգությանը և գայունությանը։ Նախագահ Սարգսյանը շնորհակալություն հայտնել է Շեխ Մուհամմեդ բին Զեյդ ալ Նահյանին աջակցության խոսքերու և երկու երկիրներու միջև փոլոր մակարդակներով հարաբերություններու առավել զարգացման շարունակական պատրաստակամության ու գործնական քայլերու համար։ Զրուցակիցները միտքեր փոխանակել են նաև միջազգային և դարաձաշրջանային խնդիրներու շուրջ։ Ռուսաստանի օդաձևերական ուժերու 18-76-124 Ռուսլան ինքնաթիռները վայրեջ կդարձան Երևան։ Ինքնաթիռները դեղափոխած են 15-րդ Խաղաղապահ խումբի զինծառայողներուն, ինչպես նաև տեխնիկա Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին Խաղաղապահ գործողության շրջանակներուն։ Այս մասին գայթն է Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարության գայքը։ Ռուսաստանի օդաձևերական ուժերը կողմի Հայաստան դեղափոխվել է 58 միավոր զրահափոխադրիչ, ամենագնաց բեռնադար ինքնաշարժներ, ավտոցիստերներ և էքսկավադորներ, նյութատեխնիկական ապահովման այլ միջոցներ։ Նյու Յորքի մեջ հայերը փողոցից կդարձեն Թուրքիոյ Բադոսարանի թիմած Արմեն Պրեսի հաղորդմամբ հավաքվածները ձաձաներ են Հայաստանի և Արցախի թրոշները վանգարգելով «Արցախը Հայաստան է, թուրքերը ժխտողներ են, ադրբեջանցիները սդախոսներ, ամոթ Թուրքիային, ամոթ Էրդողանին, Շուշին հայկական է, Քեդաշենը հայկական է, Թուրքիան կֆինանսավորի ցեղասպանությունը, ճանչնալ Արցախը»։ Հայ համայնքի ներկայացուցիչները բարձրացուցած էին նաև բաստարներ, որոնց վրա գրված էր «Խաղաղություն Արցախին», «Հայերը արդարություն կպահանջեն» և «Արցախին սադարող այլ գոչեր»։ Արևմտյան Հայաստանի Սեփաստիա Նահանգի Գյուրին Քավարին մեջ գտնվող քարանցավներու ժայռապատկերները հայտնաբերվելու կսպասեն։ Գյուրին Քավարին 49 կիլոմետր հեռավորության վրա գտնվող մաղարակյուղ ուշադրության կգրավե իր ժայռապատկերներով։ Գենթադրվի, որ քրիստոնեության վաղ դարիներուն հռոմեական դիրաբեդության ճնշումներ են փախած քրիստոնյաները պատսպարվել են այս քարանցավներուն մեջ, իսկ քարանցավին մեջ արգա 1700 տարեկան հին ժայռապատկերները լույս կսփրեն գրոններու բացմության վրա։ 1992 թվականին յետք այս վայրը հայտարարվեցավ բահբանվող տարածք։ Հիմա մեկը չայցել էր։ Վերին հատվածը քարանցավներ կան, այս քարանցավները քեղեցիկ վայր կներկայացնեն, բայց մինչև հիմա չեն բացահայտված։ 1945 թվականի նոյեմբերի 16-ին Լոնդոնի մեջ 37 պետություններու կառավարություններու կողմէ ստեղծուեցավ ՅՈՒՆԵՍԿՕ-ն։ Այն կհանդիսանար 1925 թվականին ստեղծված և մոռացության մատնված միջազգային մտավոր համագործակցության ինստիտուտի պաշտոնական հետնորդը։
Մագյայս մասնագիտացված կառույցի ստեղծման նպատակն էր նպաստել խաղաղության և անվտանգության ամրապնդմանը, ընդլայնելով գրթության, քիտության և մշակույթի բնագավառներուն մեջ համագործակցությունը իշխան արդարության, օրինագության և մարդու իրավունքներու, ինչպես նաև մագի կանոնադրության մեջ հրճակված հիմնարար ազատություններու համընդհանուր հարգանքի ապահովմանը բոլոր ժողովուրդներու համար առանց ցեղի, սերի, լեզվի կամ թվանանքի խտրականության։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնագայանը կգտնվի Փարիզի մեջ։ Ներգաբահին ՅՈՒՆԵՍԿՕ-ն ունի 193 անդամ պետություն, 2 թիտորդ պետություն և 11 ասոցացված անդամ։ Այս օրերուն ավելի քան երբևէ կարևոր է ՅՈՒՆԵՍԿՕ-ի արձագանքը Արցախի մեջ հայկական պատմական հուշարձաններու պահպանության հարցով, քանի որ ադրբեջանա-թուրքական ահաբեկչական միավորումը միշտ առանձնացել է պատմամշակութային գոթողներու նկատմամբ վայրակ վերափերմունքով։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին սեզի կներկայացնենք Մոգաց Միրզա Արմեն Գրիգորյանի կատարողությամբ։ Ես արևակյան ողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի պետական հեռուստադեսության բաժանական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։